Ապրիլի 2-ին ես մի օր առաջ ծնունդ էի գնացել ու հիվանդացել էի, ապրիլի 2-ին ես տանն էի մնացել։ Առաջի ժամներ հենց մենք պատվալային հարկում ենք դաս ենք անում սովորականի պես, երեխաները հանգիստ մեր համար։ Մեր ռուսերենի ուսուցչուհին երբ ժպտադեմ միշտ ժպիտը երեսին, այս անգամ մի քիչ երևում էր, որ հուզված էր, բայց մենք չէինք հասկանում։ Սովորականի պես եկել էինք դասի, ոչ մի բան չէր նախանշում եւ առաջի հենց դասի ժամանակ էր, որ մեզ ասացին, որ երեխաներին իջեցնենք նկուղային հարկերը։ Ուսուցիչները եկան հայտարարեցին, որ առանց խոճապի ենթարկվելու գնանք մեր տները։ Իհարկե նորից ծանր է վերհիշել այդ ամենը, նորից վերապրել։ Ուսուցիչներից եկան հայտարարեցին, որ սահմանում լարված է ու որ լավ կլինի, որ գնանք մեր ծնողների մոտ։ Իհարկե լարվածությունը կար եւ մեր դպրոցը գտնվում է քաղաքի կենտրոնում ու տանկերը անցնում էին մեր շենքի, անմիջապես մեր շենքի կողքով եւ այդ հնարավոր չէ բարերով նկարագրել իհարկե այն ապրումները, որ մենք ունեցանք, թե ինչպես էին զինվորները տանկերից իրենք էլ մեզ էին քաջալերում, դուրս էին գալիս եւ ձեռքով կարծես որ ամեն ինչ լավ կլինի։ Գնացինք տուն, քաղաքում ոչ ոք չգիտեր դրա մասին, մենակ մենք դպրոցներում Սկսում էին անընդհատ միֆեր հորինել, այսպես ասած, թե իբրև թուրքերը արդեն հասնում են Ստեփանակերտ։ Իմ մեջ մեծ խճապ կար եւ ես չգիտեմ ինչու իմ մեջ բան գտա ու ինձ մի պայուսակ բժշկական բաներ վերցրեցի, որ ամեն պահի ինչ որ բան լինի, ես վերցնեմ։ Բոլորս տագնապի մեջ էինք, հուզված էինք, քանի որ ընտանիք չկար, որի հայրերը, եղբայրները սահման մեկնած չլինեին։ Ես սկզբից շատ վախեցա, մտածեցի, թե ինչ է լինում։ Վախ կար, դե առաջին անգամ այդպիսի բաներ։ Վախ կար, դե կարողանում էինք մեզ զսպել։ Իհարկե բոլորս լարված էինք, լուրջ էին երեխաները, սպասման մեջ էինք։ Ուսուցիչները երբ շատ ժամանակ մեր վրա բարկանում էին, հա, այս անգամ ոնց որ մեզ գրիվ կապված։ Հասկացա, որ մենք ենք առաջ ընթանում, ոչ թե իրենք, եւ դա անհնար է, որ թուրքերը մոտիկանան, քանի որ հայ տղայի բասկի ուժը համեմատվում է նրանց 5 տանկի հետ։ Խաղաղությունը մեզ տրվում է ոչ հեշտությամբ ու իրենք արդեն ուրիշ կերպ գնահատեցին այն։ Հաղթելու ենք եւ նորից Ադրբեջանը կհասկանա, որ չի կարող զենքի ուժով ոչինչ մեր տարածքները գրավել։ Նրանց թվային գերակշռությունը ոչինչ էր եւ այսպես կշարունակվի միշտ։ Այս սերունդը, որի մենք ամեն կերպ փորձում ենք հետ պահել այդ ապրումներից, որովհետև մենք առաջին Արցախյան պատերազմը վերապրածներս այդ օրերի տագնապը, որ մեր սրտում տարիներ շարունակ պահում էինք եւ այդ 25 տարվա ընթացքում մի քիչ բթացել էր այդ զգոնությունը եւ ուզում էինք մոռանալ, որովհետև երբեք հաճելի չէ հիշել տխրությունը, կորուստը, ուզում էինք, որ այս սերունդը գոնե չտեսներ այն ամենը, ինչ մենք էինք տեսել, ցավոք դա մեզ չհաջողվեց ու բայց մյուս կողմից էլ սթափվեցին բոլորը։ Անհանգստանում ենք երեխաների համար, անհանգստանում ենք սահմանին գտնվող մեր հարազատների համար, բայց կար այն հավատքը, համոզումը, որ իհարկե մեր ուժերը այս անգամ նույնպես արժանի հարված կտան թշնամուն։ Ապրիլյան փորձության վկանները մեկ տարի անց էլ հիշողության ամենաարթուն բջիջներով են փոխանցում դրվագներն ու զգացումները։ Տխուր են, բայց ոչ վհատ, թախծոտ լռում են, բայց հպարտորեն կանգնում։ Ամեն մի սերունդ իր բաժին պատերազմն ունի։ Նոր սերնդի բաժինը 2016-ի ապրիլին մեկնարկեց։ Ագուշկա վտանք է տեսան նկարը։ Մի ձեռով էլ է քինալոնք
առաջնագիծ։ Պիտի պաշտպանենք մեր հայրենիքը։ Արցախն ապրիլից ապրիլ ապրեց վերջին պատերազմի թողած ազդեցության տրամաբանությամբ, ամենուր եւ ամեն ժամ զգալով, որ հայոց վերջին զարկը դեռ տրված չէ։ Իրանք գիտեն, որ մեր համբերության բաժակը որ լսվեց, մենք չենք կանգնելու, ոչ մի բան էլ մեզ չի կարա պահի։ Հային որ ջահայնանում է, թուրքը պետք է փախնի միանշանակ։ Էդի տենց պատմությունից է եկած բանը։ Оживай мы оник, это вокин вероник. Самешне келана таракаланч. Озима земля, ничего зима. Աննկարագրելի համախմբվածությամբ ազգը ոտքի կանգնեց, կամավորականության դեսանտը ոգու մոբիլիզացիայով գոտը պնդվեց ու մեկնեց դեպի այն սրբազան գիծ, որտեղ 18-20 տարեկանները կյանքի մահու կռիվ էին տալիս։ Իմ ծառայած վաղտվա զինվորն ու այսօրվա զինվորը նախ դրանց մարտական ոգին ավելի ցիկ է։ Հետաքրքիր զուգադիպությամբ ապրիլի 2-ին Ստեփանակերտի Արևիկ մանկական բուժմիավորումը քաղաքապաշտպանության վարժանքներ պիտի անցկացներ։ Պատերազմը եկավ սցենարը փոխելու եւ այն իրականությանն ավելի մոտեցնելու։ Ապրիլի 2-ի գիշերվա ժամը 5-ին հեռախոսազանգ ստացա նախարարից, որ իրավիճակը կարճ ներկայացվեց, որ եւ պետք է շտաբ հավաքվել հիվանդանոց, համապատասխան ծառայությունները լինեն իրենց տեղերում։ Օրվա ամենասարսափելի գույժը զորավանցի դպրոցականի մահն էր ու 2-ի ծանր վիճակով տեղափոխումը Ստեփանակերտի մանկական բուժմիավորում։ Ողջ ազգի ուշադրությունը բևեռված էր այս երկու տղեկի առողջությանը։ Վարդանն ու Գևորգն իրենց տոկունությամբ հաղթեցին պատերազմին։ Ավտոկարը ինչ է։ Երկու թխալն մին ինձանի եկամ ինը Վարդանը։ Հայ զինվորի ամուր կամքի դրսևորումը հավանաբար հենց այս տարիքից էլ ձևավորվում է։ Պատերազմի դաժան ու բիրտ դեմքը ժամեր անց դաջվեց ոչ միայն Արցախի պետական սահմանի ողջ երկայնքով, այլ նաև մարդկանց հոգիներում։ Համազգային վճռի ու աղոթքի ուժով կանգնեցինք ու հաղթահարեցինք։ Մեկնելով Մարտունի, լսելով այն համազարկերը, ես զգացի, որ արդեն պատերազմական իրավիճակ է, դա արդեն պատերազմ է։ Միայն մեկ ցանկություն է, որ ինչքան հնարավոր է շուտ ավարտվի այդ ամենը։ Ճակատագրի հեգնանքի թե այլ պարագայի բերումով տղաներից Վարդան Անդրեասյանը 1 տարի անց էլ նորից պարկած է իր հիվանդասենյակում։ Այս անգամ հեծանվից վայր ընկնելուց ստացած կոտրվածքի պատճառով։ Աննկարագրելի երևույթ էր։ Ինչպես մեր ազգն էր հավաքվել մեր զինվորի մեջքին կաղնելու, այնպես էլ այդ երկու երեխաների կողքին անընդհատ նրանց աչքերում տեսնում էիր պատերազմի այդ ողջ արհավիրք, թե ինչպես էին նրանք դիմանում այդ բոլոր միջոցառումներին։ Դա պատերազմի ամենածանր արտահայտությունն է, երբ երեխա է տժում եւ նույնիսկ երեխա են կորցնում։ Պատերազմական այդ օրերին յուրաքանչյուրը զինվոր էր, յուրաքանչյուրը պատրաստ ծխրագործվելու, իսկ բացառիկներն էլ ուղղակի հերոսացան։ Չկայելի պրոստը տես բարեր կամ տողեր կամ ինչ-որ նախադասություն, որ հիմա ասեմ կոնկրետ իրան համապատասխանի հետ։ Հենց բան ուղղակի չգիտեմ, էլի հերոս մարդը կարանի, մենակ ազգի հերոսը եւի քիչ Աբաջանի։ Ինքնից գալիս էր ասում էր, ուզում եմ սերժանտ լինեմ, ասեմ, ելնես ասեմ դու մի փոքր տես ծառայի։ Սերժանտ, ազգի հերոս, Արցախի ազգային հերոս դարձավ։ Թռիչքային էին բոլոր կոչումներն ու աստիճանները։ Սխրանքն մահացրեց 19-ամյա տղեկին։ Ինքնազոհողության եզակի որոշմամբ Ռոբերտ Աբաջյանը մարտիրոսվեց ու գնաց համալրելու երկնային զորավոր գունդը։ Ապրիլյան պատերազմը տվեց իր սասունցի Դավիթներին ու նորից կնքեց այն ուխտը, թե քաջանց տոհմին պատկանող սերունդները հավերժ են ու անմահ։ Խաղաղությունն Արցախում գերագույն արժեք է եւ այն արժանապատվորեն պաշտպանող զինվորն իր վրա բևեռեց համազգային ուշադրությունը։ Տարվա, օրվա, պահի հերոսը դարձավ հայ զինվորը։ Հալալա, մեր բանակին հալալա։ Վարտական դուքները սաղինս էլ տեղն է, թե զինվորների թմեր, պրաբլեմ է թե։
Քարուրյան նաև փորձություն էր, որ բացահայտեց ազգի վճիռն ու տրամադրությունները, թիկունքի պինդ պատը շոշափելով զինված ուժերը թշնամուն հետ շպրտեցին։ Հարկասոնում էր հայությունը, որ սա աշխարհքանի։ Արվեստի Ամերիկայից բռնած Ռուսաստանը միշտ Դալին Վոստոկ մազերան ամբանի շապ օգնություններ հասնել ու շատ ուժեղ կտա։ Ապրիլը շատ բան հուշեց ու վերանայեց։ Հակառակորդը ստիպեց նոր տեմպ ու նոր թափ։ Սպառազինություններով համալրվելու այլ ընտրանք չունենալով բանակը բարեփոխվեց։ Մի ամբողջ տարի նաև քաղաքացիական հատվածն ապրեց ռազմական հույսերով ու իր աջակցությունը բերեց խոսքով, դրամով, ինչով կարող էր։ Նշանակեց 408 Ազգ-բանակ կոնցեպտը գործնականում մտավ մեր իրականություն։ Հակառակորդի ամեն մի զինատեսակի ձեռքբերման եւ կիրառման արդյունքում որոշակի փոփոխության են ենթարկում նաեւ առաջնային գծի եւ զորքերի պատրաստությունը։ Բնագծերի կատարելագործում, հերթապահության համալրում, դիտարկման կետերի ավելացում, սահմանին ողջ երկայնքով նոր կահավորում, բոլոր աշխատանքներն ուղղված են մեկ նպատակի՝ անվտանգության աստիճանի բարձրացման։ Թիրախները, որ տեղադրվել է եւ փորձարկվել, կարելի ասել մոտ է 100%-անոց խոցմանը։ Ապրիլի ամփառունակ հետդարձից այս կողմ հակառակորդն անվերջ փորձեր է արել ստուգելու հայկական զինված ուժերի զգոնությունը, արդյունքում ունեցել տապալված տեղեկատվական գրոհներ ու ձախողված դիվերսիոն հետախուզական գործողություններ, սակայն առ այսօր էլ համառորեն չի դադարեցնում իր ահաբեկչական հայտարարությունները, ինչևէ հայկական կողմն էլ չի հոգնի զգուշացնել։ Եթե մեր հակառակորդը դիմի իր հերթական անձնագործություններին, մենք պաշտպանողական գործողություններ չենք իրականացնելու։ Մենք իրականացնելու ենք միայն հարձակողական նշանակության գործողություններ։ Հայաստանի զինուժի գերագույն գլխավոր հրամանատարը աչքը չի թարթելու։ Հարկ եղած դեպքում Իսկանդարի համազարգի հրաման արձակելիս։ Ու դա հարևան երկրում շատ լավ գիտեն։ Մեկ տարվա մեջ խաղաղությանը չենք մոտեցել, բայց եւ առանց աչք թարթելու մարտահրավերներ ընդունելու աստիճան ամրացել ենք։